Անդամներին ժպիտքա դա նշանակում է որ հայոյալին է ուրիշ տարիա իմ ներսյունների եւ իմ երկիրների լռումն ու լիրնեի ճակատագիրնեի Hayastanas Mayras Du im yaknir Inchpes Hayastanas Yurakanchur tsnoghi hamar it yerekhan lav e yerkum bats himnakan petke jurin Դե բնականաբար ժյուրի անդամներից ինչ կասեք ով կարող ասել ոչ ումից եք սպասում այո ումից ոչ ցնցած բոլորից սպասում ենք այո միանշանակ վստահ եմ ավետից են այո իմ կյանքի հիննեի իմ սիրկաթիննեի դու իմ բակիննեի Եվ իմ բաժինն էիր, խառնված էիր, դու շնչին իմ էությանաս, Մայրաս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանաս, Մայրաս, Մայրաս, դու իմ միակն էիր, Ինչպես Հայաստանը Իմ դրությունն էի եւ իմ երկիրն էի Լուրջ երգի չա մաստակից չի լուրջ երգի չա Լսում եք համերգից մի հատված, այդ պիսի տպավորությունը։ Մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանը։ Մայրս, Մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանը։ Մայրս, Մայրս, Ակնեի ինչպես Հայաստանը Արփին կամոզվելա ոչ մեն արփին Ակնեիր, ինչ
ինչպես Հայաստանը Իմ դրությունն էի եւ իմ երկիրն էի Ինչպես Հայաստանս Մայրս, Մայրս Դու իմ միակն էիր Ինչպես Հայաստանս